I want to thank all y'all for being here today. I want to thank the food that we have on our table. I want to thank Mom for making this turkey, especially the stuffing. Okay? Now, time to eat this stuffing because it's Thanksgiving. Agreed? Agreed. You want some stuffing? We'll get you some stuffing. Come on. There you go. Արգելի հարազատներ, շատ ուրախ եմ, որ Thanksgiving-ի առիթը մեր օջախում որոշեցինք հավաքվենք, մաման ես գեղեցիկ սեղանը պատրաստեց, ես հնդկահավը սարքեց, մեջը ստաֆինգով բանը, եկեք սկսենք ստաֆինգից։ Ստաֆինգից, հետո տեսնենք ես հնդկահավը մեջ ու շիչա դրել, տակ-տակ Ինգերը չս կողմից ոսկի մատանք պարանք պարանք հզբեղ կա, հզբեղ, ճան, ճան Հավոք ես ոնցոր զանգում է, ներցուր սա Ապաս չարջից ընգելա Չարջր էլա, դեր եմ նոման ոնցոր, ոնցոր տեղա որ է, նդեր 11 Բինգո!